Սիրելի աղջիկը սկսել է անել բաներ, որ դուրս չի գալիս։ Ոչ գալիս է, ոչ գնում է։ Գնալով սոսը հետ կապը կտրվում է։ Իսկ այդ շատ վատ է, շատ։ Ոբշեմ, ես սրան նրան գցելով մանայիք։ Այդո տղերքից մեկը ճշտել է, ասում է ինչ-որ, որ տղայա։ Ծնողներ չու։ Կգնամ սոսեի տուն ու բերման կենթարկեմ։ Ու ինքս տեղից էլ դուրս չի գա։